որը պետք է լինի Հայաստանի դիրքորոշումը ռուս-ուկրաինական հակամարտության վերաբերյալ, հարցված քաղաքացիները մեկտեսակետ ունեն։ Հավասարը կշռված։ Միայն նշանակ չեզոք։ Ой, կարծում եմ չեզոք։ Չեզոք ամենաճիշտն է։ Ռուս-ուկրաինական պատերազմը Հայաստանն է բերել ոչ միայն ուկրաինացիներին։ Հյուրանոցներում հյուրերի 70%-ը Ռուսաստանի դաշնությունից են։ Երևանը очень нравится, я здесь был в 2016 году, очень всё красиво и вкусная еда, доброжелательные люди. Мы уже не первый раз здесь, и это, так сказать, одно из любимых мест для посещения. Да, слушайте, прям первое впечатление очень понравилось. Люди такие гостеприимные. Куда ни заходим, будь то рынок, ресторан, сразу такое гостеприимство. Ребенку сразу сладости, не знаю, вкусняшки, вот все. Հարցմանը մասնակից հյուրերը դեռ չգիտեն, ինչքան են մնալու Հայաստանում։ Մի մասը այստեղ հաստատվելու ծրագիր ունի։ Сейчас не работаю, я с ребёнком, а муж у меня работает в сфере IT, сюда очень много компаний IT прилетело. У меня своё дело, няня на час. Արևմուտքի պատժամիջոցներն արդեն թանկացրել եւ դժվարացրել են ռուսաստանցիների կյանքը։ Я думаю, санкции оправданы, но частично, потому что многие санкции бьют по среднему классу в Российской Федерации, которые так были против войны. Ռուս-ուկրաինական հակամարտության մասին հարցին ոչ բոլորն են պատասխանում, բայց պատասխանողներ կան։ Это не сколько Россия с Украиной воюет, сколько Россия воюет с Америкой. Я думаю, война начинается всегда, когда два государства не могут договориться словами. Ուկրաինացի այս կինը կցանկանար Հայաստան գալ որպես զբոսաշրջիկ, բայց նա այստեղ է եկել որպես փախստական։ В поезд лезут все. Никто не считается. Дети, старики, женщины, кто успел залезть, тот и залез. Когда трогается вагон, и ты смотришь в глаза этих людей, которые остались на перроне, это ужас, просто ужас. Это никогда не забудет. Թե Հայաստանում ժամանակավորապես հաստատված ուկրաինացիները, թե ռուսները ցանկանում են, որ շատ արագ ավարտվի այս պատերազմը։ Скорее всего, это закончится крахом экономики России и, возможно, крахом экономики Украины. Никто не выиграет. Я думаю, в конце концов всё закончится миром. Ой, трудный вопрос, сложный вопрос. Война это всегда плохо. Закончится она должна, и очень бы хотелось, чтобы это быстрее закончилось и какими-то мирными переговорами и договоренностями. Երկուսնալ կպարտվեն, պատերազմ հաղթողն էլ չի կարում հաղթել լիարժեք ծավի, ուղղակի Լուգանսկն ու Դանեցկը ինձ թվում է Իրանով կանի։ Կանխատեսում եմ զուտ իմ կարծիքն է, որ ներկայիս իշխանությունը թողնի կգնա, նոր իշխանություն կգա ու կդառնա տենց պրոռուսական տարածք, ռուսական իշխանության։ Վատ բոլոր պատերազմներն էլ վատ ավարտ են ունենում զոհերով։ Ընդհանուր երկրի վիճակն էլ անսեմանում, վատանում։ Պատերազմը կարծիքով շուտով կավարտվի, ռուսները Ուկրաինան կվերցնեն, իրենց մարդկանց կնշանակեն։ Ուկրաինան կարող է պարտվի, կարող է պարտվի։ Համենայն դեպս Ռուսաստանը իր հերթին է պարտվում, ասենք տնտեսապես։ Այդտեղ հաղթող չի լինելու։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+